Փայլակուրուսյանն իր Facebook-յան էջում գրում է. Գժվել կարելի է, թե ինչից են բողոքում այս անաղուհաց կենթանու տեսակները, երբ 2018 թվականից հետո իրենց բոլոր մենաշնորներն ու ունեցվածքը մինչ օրս պահպանվում է, դեռ ավելին օրորի վրա ընդլայնվում, ծաղկում, բարգավաճում և հզորանում է։ Ավելին, նրանք նույնիսկ անօրինական ճանապարհով ընտրակաշարքների և կեղծիքների շնորհիվ կարողացան մենաշնորել ընդդիմադիր դաշտը և իրենց սուտ հայրենասիրական զառանցանքներով վիրավորում և հեղինակզրկում են մեր երկիրն ու մեզ ժողովրդին։ Այսօր թող մեկը փորձի ինչ-որ բիզնեսի մեջ քիթը մցնի Ղարաբաղի խուժանի կլանը, այնպես կսննկացնի, որ այլևս մոռանան Հայաստանում որևէ լուրջ գործունեությամբ զբաղվելուց։ Հայաստանի Հանրապետությունում վերահսկողական և մրցակցային տնտեսական հանձնաժողովներ գտնվում են 0-ից ցածր մակարդակի վրա, կարելի է ասել այնտեղ ջուր ծեծոցի է։ Հայաստան ներկրվող ապրանքների 70%-ը չի համապատասխանում իր նորմերին, հատկապես նավթամթերքների ոլորտում։ Պատասխանատու հայտարարում են, որ ներկրվող նավթամթերքների ծծմբական խառնուրդը ԿՔ-ն 100 անգամ թունավոր է։ Սա հանցագործություն է հայ ժողովրդի նկատմամբ, իսկ նրանց գերշահույթը նման վատ որակի նավթամթերքի հաշվին կազմում է $250-$300. Նրանց գերշահույթը 5 անգամ ավելի է, քան նավթ արտադրող երկրներինն է։ Հիշենք 1 տարի առաջ կառավարության նիստի ժամանակ, թե ինչպես էին Ավինյանն ու Պապիկյանն ամպագորգոր հայտարարում, թե շուտով Ղազախստանից էժան վառելիք է ներկրվելու։ Պապիկյանը նույնիսկ իրեն PR-ում էր, որ պայմանագիրը իրենց մեծ դժվարությամբ է հաջողվել կնքել։ Այս մասին ես գրառում արեցի, որ այն օդ է և այն պետք չէ ասֆալտի հետ շփոթել։ Սիրելի հայրենակիցներ, մենք պետք է նաև առողջ քննադատության ենթարկենք մեր որոշ իշխանավորներին, որ նրանք ուշքի գան և թեթևացնեն վարչապետի հոգսերը, որ չափից ավելին է եղեք առողջ, անկոտրում, զգոն և սկզբունքային։ Մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Ալիս Սողոմոնյանն իր Facebook-յան էջում գրում է. Վախեցար Գարեգին Բ. Սեպտեմբերի 21-ի միջոցառման հրավիրատոմսը մի կողմ դրեցիր, փոխոչել, որ վերցներ և չգնացիր 30-ամյա Հոբելյանին, բայց դու… Ռոբիկ Քոչարյանի այ խամաճիկ ոնց կգնար վարչապետի եւ նախագահի կողքին նստեր։ Քեզ ինչ կասեր քո հանցագից Ռոբիկը, եւ հետո էլ ճիշտն ասած դու ժամանակ չունեիր 2 ժամ պարապ նստելու քո բիզնեսից ստացված գումարները հոչեր վստահի ուրիշներին։ Դրանք դու անձամբ պիտի ստանայիր, հաշվեիր, պահեիր։ Իհարկե ոչ եկեղեցու կարիքների, այլ քեզ եւ քո ապօրինի ծնունդ զավակներիդ համար։ Այնքան շատ ես փոխսիրում ձեռքիդ մինչեւ Կալկաթա էլ տարածել եւ տիրացել ես ու տիրանում ես ժամանակին Նախիջևանցիների կտակած փողերի տոկոսներին Կալկաթայի հայ համայնքին զերկելով հայկական կրթակենտրոնների ֆինանսավորումից։ Ագահ անկուշտ, վախեցար, որ քո հանցագից Կարիճ Ռոբիկը դիտողություն կաներ, թե ինչու էր Փաշինյանի կողքին նստել։ Հետաքրքիր է, չկաթողիկոս Գարեգին Բ. Հերոստատեսությամբ այդ միջոցառման եթեին հետևելիս, իսկ դու չեմ կասկածում, որ նայում էր, ինչ կար քո մտքում, քո հանցագից Ռոբիկ Քոչարյանի հրապարակած հայտարարությունն էր կրկին վերընթերցում, որում ասվում էր, թե չի կարելի միջոցառում անցկացնել, դրա համար դու այնտեղ չէիր անամոթ, կարող է հիվանդեր, Աստված ձայնս լսի, թե աշխարհում կամ էլ հայոց պատմության մեջ կա այդպիսի դեպք, որ կաթողիկոսը բիզնեսով զբաղվի լինի մաֆիոս, չկա իհարկե, բայց դու Գարեգին Բ. Յուրահատուկ ես քո աշխարհիկ կյանքով, բայց քո բռնագրաված դիրքին և մայրաթորին ոչ հարիր քո զվարճություններով, փողամոլությամբ, խառնակչությամբ, մեր այս երկիրն ու ժողովրդին օտար անտանելի չէ սիրող զզվելի, ռադ եղիր։ Էլի չես հասկանում, որ քո տեղը քո սեփական ռեստորանները, Իզմիրլյան հիվանդանոցը բազում բիզնեսներն են։ Գնա զբաղվիր քո այդ սիրելի գործով, ախր դու ինչ գործ ունես մայրաթորում այսր փապիղց։ Դու Գարեգին Բ. Քրիստոնյային ոչ վայել քո գործելավոճով ու քաղաքականությամբ ճահիճն ես խրվել ու օրորի մոտեցնում ես, քեզ գահանգեց անելու օրերա, երանի թե այդ օրը շուտ գա։ Արդեն երևի հասկացել ես, թե ինչ մեծ բացասական կարծիք ունի քո մասին մեր ժողովուրդը, և դրա համար էլ վախեցար խուսափեցիր հրապարակ գնալ։ Բացի դա էլ միջոցառումն ուղիղ հերարցակվում էր բնականաբար քեզ պիտի հաճախ ցույց տային Փաշինյանի կողքին նստած։ Պատկերացնում ես Գարեգին Բ., թե մարդիկ իրենց տներում այդ կադրը հաճախ տեսնելիս ինչ անեցքներ և վիրավորանքներ են շպրտելու քո ուղությամբ, որին դու լիովին արժանի ես, ո դու այնքան օտար ես մեր ժողովրդին, դու իմ կաթողիկոսը չես Գարեգին Բ. Քանզի իմ պատկերացած կաթողիկոսը պիտի անարատ հոգի, մաքուր կենսագրություն ունենա, լինի այն ճշմարիտ հոգևորականը, որը իր անձը նվիրի Աստծուն և լինի ծառան ժողովրդի։ Ես նույնիսկ կասկածում եմ, որ մինչև կուսակրոնքը հանադառնալդ դու պարտադիր այն 40 օրը ճգնավորի կյանք ես վարել։ Իհարկե ոչ, դու մաքուր կենսագրություն չունես, չկաթողիկոս Գարեգին Բ. Քեզ հիշեցնեմ, թե ինչպես Գերմանիայից քեզ հազիվ փախցրեց երանելի Վազգեն Վեհափառը։ Ինչ ղալաթներ էր արել այնտեղ, մոռացել ես քո կենսագրությունը մաքուր չէ, քանզի դու կաթողիկոս դարձար, ոչ թե ընտրվեցիր կաշարքով և խաբեությամբ։ Դու ինչ կաթողիկոս, եթե ժողովրդի կողմից մերժված Ռոբիկի և Սերժիկի կամքի կատարողն ես, դրանց տրուկն ես, իհարկե քո ուզածն էլ պահանջելով նրանցից այդպես չեղավ, որ քաղաքի կենտրոնում գիտության ու մշակութային կենտրոն լեզվի ինստիտուտները քանդեցին ու քեզ համար դղյակ նստավայր կառուցեցին։ Քեզանից պակաս կաթողիկոս էին նախկինները, որ յոլա չէին գնում ակադեմիայի հարևանությամբ երկհարկանի փոքրիկ նստավայրով։ Չէ, դու ուրիշ դառը պատուղ ես, քեզ պետք է բազմահարկ հսկայական պալատ և քո պետքն էլ չի, թե լեզվի ինստիտուտի շենքից վտարված այն 4-5 գիտական հիմնարկների աշխատ
աշխատողներից, ով որտեղ ծվարեց. Ամոթ քեզ, անկուշտ երես առած չկաթողիկոս Գարեգին Բ. Քանի գրոշ արժեն պատարակներից հավատավոր ժողովրդին ուղված քո կեղծ քարոզները. Դրանց անկեղծությանն ինչպես հավատալ եպիսկոպես հավատավոր մի ողջ ընտանիք, Գյումրիում գնդակահարվեց, իսկ կաթողիկոսը խոհեմ լռություն պահպանեց. Էլի թվարկեմ, թե ինչ իրավիճակներում էր ժողովուրդը զարմացած կաթողիկոսիդ մունջ վերաբերմունքի վրա, երբ քո սիրելի Ռոբիկի կողմից մարտի 1-ին ողբերգությունը կատարվեց 10 անմեղ զոհերի արձանագրելով, երբ հարյուրավոր անմեղ ցուցարարների դաժանաբար ծեցի ենթարկեցին և հարյուրավորների վրա էլ ոստիկանների մի մեծ ցուցումի հիմքով հանիրավի դատեր սարքվեցին և վերջիններս բանտ նետվեցին. Սրանք քո հովանավորյալ Ղարաբաղցի թալանչի երկու նախագահի կոչվածների տիրապետության ժամանակներում չեն կատարվել, հը մաֆիոս Գարեգին Բ. Դու դա կարող ես մոռանալ, իսկ զոհերի հարազատները, տուժածները, բանտարկվածները, դրանք մոռանալը քեզ համար շատ հեշտ է, չկաթողիկոս, բայց նրանք դեռ շարունակում են մխկտալ ցավերից և վիրավորանքից ու արդարացի են նրանց բացասական վերաբերմունքը հանցագործ նախագահների և նույնքան հանցագործ քո հանդեպ։ Դու իմ պատկերացրած հոգևորականը չես, Գարեգին Բ, որովհետև իմ պատկերացրած հոգևորականը Խրիմյան հայրիկներ, Վազգեն Վեհապարներ, Կոմիտասներ, դու Գարեգին Բ կապ չունես հոգևորականության հետ։ Պատահական է, որ արդեն քանի տասնամյակ է քեզ գահանկեց անելու կոչեր են հնչում Սփյուռքում էլ, Հայաստանում էլ, բայց դու շատ պնդաճակատ ես, սրիկա Գարեգին Բ. Դու միայն առերես ես կապված մայրաթորի հետ, մնացած քո բոլոր մտահոգությունները կապված են քո բիզնեսի, քո անձնական հաճույքների և վայելքների հետ, որոնց կորստից վախենում ես նույնքան, որքան Ռոբիկ Քոչարյանը, որի թելադրանքով մտել ես այս դավադիր խաղի մեջ։ Դու հայոց եկեղեցու հանդեպ մեր ժողովրդի վերաբերմունքը դեպի վատը փոխողի տիպական և անտանելի օրինակ ես։ Ես քեզ խորհուրդ եմ տալիս, պարզապես փախիր Հայաստանից, դա քո փրկությունը կլինի, ափսոս, շատ ափսոս, որ երկիրս կաթողիկոս առայժմ չունի, Ալիս Սողոմոնյան։ Հյուսիս հարավ-ծրագրի մշակման և իրագործման գործընթացում թույլ տրված չարաշահումներից մեկի դրվագով նախաքննությունն ավարտվել է։ ՀՀ քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության, ՀՀ ԱԱՑ քնչական դեպարտամենտի, ՀՀ դատախազության, ՀՀ ոստիկանության և ՀՀ ՊԵԿ աշխատակիցների կողմից համատեղ իրականացված մեծածավալ քնչական և դատավարական այլ գործողությունների օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել են հյուսիս հարավ ճանապարհային միջանցք ծրագրի մշակման և իրագործման գործընթացում թույլ տրված չարաշահումների դեպքերի հանգամանքները։ Ինչպես տեղեկացրեցին ՀՀ քնչական կոմիտեից, քննության ձեռք բերված փաստական տվյալների համաձայն Մուլտիգրուպ կոնցեռնի տնօրեն Սեդրակ Արուստամյանը, փաստացի ղեկավարելով Ստոն ՍՊ ընկերության գործունեությունը, 2016 թվականի հունիսի 10-ից օգոստոսի 8-ն ընկած ժամանակահատվածում միաժամանակ հանդիսանալով Ստոն ՍՊ ընկերության 100% բաժնամասի սեփականատեր ընկերության աշխատանքներն իր հետ համակարգող Սուրեն Ավաքյանի և Գուրգեն Սարգսյանի հետ միասին հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ծրագրի M1 Թալինից Գյումրի ճանապարհային վերակառուցում և բարելավում ենթածրագրի շրջանակներում Թալին Լանջիկ և Լանջիկ Գյումրի հատվածների շինարարական աշխատանքներն իրականացնող Կապալառու Սինո Հիդրո Կորպորեյշն ՍՊ ընկերության հայաստանյան մասնաճյուղի ներկայացուցիչների դրդմամբ համաձայնություն է ձեռք բերել Սինո Հիդրո Կորպորեյշն ՍՊ ընկերության հայաստանյան մասնաճյուղին առանց ծառայությունների մատուցման հարկային հաշիվներ դուրս գրելու միջոցով ընկերությունից ֆինանսական միջոցներ դուրս բերելու և այդ միջոցով ընկերության կողմից առանձնապես խոշոր չափերով հարկից խուսափելու օժանդակելու շուրջ, որն իրականացնելու նպատակով Ստոն ՍՊ ընկերության աշխատանքն իր հետ համակարգող Սուրեն Ավաքյանի և Գուրգեն Սարգսյանի հետ 2016 թվականի հունիսի 8-ին կազմակերպել է ծրագրի շրջանակներում Թալին Լանջիկ և Լանջիկ Գյումրի հատվածների շինարարական աշխատանքների մասով Ստոն ՍՊ ընկերության և Սինո Հիդրո Կորպորեյշն ՍՊ ընկերության միջև խորհրդատվական ծառայություններ մատուցելու վերաբերյալ երկու պայմանագրերի կնքումը։ Պայմանագրերի կնքումից հետո մինչև 2017 թվականի դեկտեմբերի 25-ը ներառյալ Սինո Հիդրո Կորպորեյշն ՍՊ ընկերության հայաստանյան մասնաճյուղի կողմից Ստոն ՍՊ ընկերության հաշվին վճարման հանձնարարագրերով որպես կանխավճար փոխանցվել է ընդհանուր 1,139,665,469 ՀՀ դրամին համարժեք 652,277 ԱՄՆ դոլար, որը միախառնվել է ընկերության հաշվին առկա այլ գումարներին։ Նշված պայմանագրի շրջանակներում իբրև թե ստանձնած պարտավորությունների իրականացման համար պատրանք և փաստաթղթային հիմքեր ստեղծելու Ստոն ՍՊ ընկերության հարկային պարտավորվածությունները անհիմն նվազեցնելու, ինչպես նաև ծառայությունների մատուցման և համագործակցության կեղծ պայմանագրերի հիմքով ստացված առանձնապես խոշոր չափերի 1,139,665,469 ՀՀ դրամի հանցավոր ծագման աղբյուրը և իրական բնույթը խեղաթյուրելու նպատակով Սեդրակ Արուստամյանի, Սուրեն Ավաքյանի և Գուրգեն Սարգսյանի միջև ձեռք բերված պայմանավորվածության համաձայն Գուրգեն Սարգսյանի և ընկերության գլխավոր հաշվապահի կազմակերպմամբ Ստոն ՍՊ ընկերության երկու աշխատակցուհիների հետ նախնական համաձայնությամբ վերջիններիս կողմից դրամական վարձատրություն ստանալու պայմաններում առանց ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու նպատակի
2016 թվականի հոկտեմբերի 10-ին եւ 2016 թվականի նոյեմբերի 11-ին հիմնադրվել են համապատասխանաբար MS Consulting եւ Gevorkyan Consulting SP ընկերությունները, որոնց հետ Ston SP ընկերությունը նույն ժամանակահատվածում կնքել է իբրև թե խորհրդատվական ծառայությունները ձեռք բերելու վերաբերյալ պայմանագրեր։ Վերոնշյալ պայմանագրերի կնքումից հետո գլխավոր հաշվապահը Ston SP ընկերությունում հանցավոր ճանապարհով ստացված դրամական միջոցներից 140 միլիոն ՀՀ դրամը փոխանցել է MS Consulting SP ընկերության, իսկ 124 միլիոն 800 հազար ՀՀ դրամը Gevorkyan Consulting SP ընկերության հաշվեկշռային հաշիվներին իբրև վերջիններից կողմից մատուցվող ծառայությունների համար կանխավճար։ Ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ Սեդրակ Արուսնամյանին և Գյուրգեն Սարգսյանին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 38-189 հոդվածի 3-րդ մասով, 199-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 38-205-րդ հոդվածի 2-րդ մասով։ Սուրեն Ավագյանին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 38-189 հոդվածի 3-րդ մասով, 38-197-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 38-205-րդ հոդվածի 2-րդ մասով։ Ston SP ընկերության գլխավոր հաշվապահին ՀՀ քրեական օրենսգրքի 189-րդ հոդվածի 3-րդ մասով, 190-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 38-205-րդ հոդվածի 2-րդ մասով, 325-րդ հոդվածի 2-րդ մասով, 325-րդ հոդվածի առաջին մասով և 313-րդ հոդվածի առաջին մասով, նրանց նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել գրավը։ Ston SP ընկերության աշխատակցուհիներին մեղադրենք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 190-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, իսկ պոլիգրաֆիական արտադրանքի տպագրությամբ զբաղվող ԱՁ աշխատակցուհին ՀՀ քրեական օրենսգրքի 325-րդ հոդվածի 2-րդ մասով, նրանց նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել չհեռանալու մասին ստորագրությունը։ Ինչ վերաբերում է ՀՀ ՊԵԿ-ի երկու գլխավոր հարկային տեսուչներին և ՍՊ ընկերության տնօրենին, ավելի վաղ տեղեկացրել ենք, որ նրանց մեղադրանքներն առաջադրվել նախաքննությունն ավարտվել է և քրեական գործը մեղադրական եզակացությամբ ուղարկվել է։